Ահա մի քիչ ազատ ոգիմեջ կլինենք, չէ՞, Արամ, ազատ, այնքան ազատ, ինչքան ազատ է Արամ Ավետիսի գրականությունը։ Ազատ ազդ քեզ, թե ոչ։ Չափազանց։ Չափազանց ազատ։ Ողջունում ենք բոլորիդ, մի բառով իմ հրատարակչական այսպես նկարտումները ձեզ փոխանցեմ եւ նաեւ այն թե ինչու ընտրեցինք հենց Արամ Ավետիսի մեր մատենաշարի, մեր հրատարակության համար։ Գիտեք, շատ են այսօր գրողները, հատկապես սոցիալական ցանցերի, կայքերի, թանապես տեխնոլոգիական դարաշրջանում են ապրում, ահա այդ միջոցների ակտիվությունը կարծես թե բոլորի մեջ բացահայտել է գրողական տաղանդը, կամ գրողական տաղանդը օգնում է այսօր դրսևորվել բոլորը, եթե նախկինում հրապարակվելու տեղերը սահմանափակ էին, կախված էին խմբագիրների տարբեր, չգիտեմ, մարդկանց կմայքից, այսօր ցանկացած ոք կարող է Facebook-ում, իր բլոգում կամ տարբեր կայքերում հրապարակումներ անել, ինքնափիարվել, չգիտեմ, Facebook-ում լայքեր հավաքել, աստղ դառնալ մի խոսքով, բայց տարիները գալիս են համոզելու այս ընթացքում, որ այն ամենայնիվ կա գրող հրատարակիչ կապ, կան գրող հրատարակիչ հարաբերություններ, ընթերցողի հետ հարաբերվելու կերպեր, որոնք լավ կլինի, որ մնան ավանդական փոքրիկ մոդեռնացվելով։ Եվ ահա այսպես հետաքրքրությունների շրջանակում հանդիպեցինք Արամ Ավետիսի տեքստերին, հանդինում եմ առաջին անգամ կարդացել, քեզ Արամ, եւ հետաքրքիր էր ինչով։ Նախ եւ առաջ մտածողությունը իր, եթե առաջին տպավորությունս գիտեմ հիմա ձեր հետ, ով է այս փախածը։ Փախած ոչ միայն իր կերպարով, որովհետև տեսել էի բյուրոկրատում, փախած ոչ միայն պոզաներով, որով լուսանկարվում էր եւ դրան հրապարակում էին անդիմում, այլ նաեւ տեքստի փախածությունը, որը միանգամից եւ կարող է վանել, եթե պատրաստ ես նմանանակ ընկալների, եւ կարող է չափազանց գերել, եթե պատրաստ ես տեսնել քո իրականության մեջ քո կողքի նաեւ նման տեսակի։ Առաջինն է, որ սկսեմ երևի բացական բանի, դիշնավանում դու մա թե մարդա, որ մի երկու գիրքա գարտացել եւ ուզում ա բոլորին ցույց տա, տեսեք ես ինչ գրակ եմ տղել։ Սա առաջին տպավորությունն է, վանողը։ Բայց երբ որ խորանում ես Արամի տեքստերի մեջ, տեսնում ես թե ինչքան մարսված են դրանք, ինչքան կոնկրետ հայաց կա այն երևույթների վերաբերյալ, որոնց մասին ինքը խոսում է։ Տեսնում ես թե ինչ համարցակ է իր սիրած գրքերը, իր սիրած երևույթները աշխարհում կատարվող իրադարձությունները, հատկապես գրքային մշակութային այդ իրադարձությունները վերլուծելիս, դու արդեն տեսնում ես, որ գործ ունես ոչ թե օրիգինալություն խաղացող ինչ-որ մարդու հետ, այլ մարդու հետ, որը ունի ճաշակ, ունի սեփական աշխարհայացք, ունի իր մոդելը աշխարհը պատկերացնելու եւ ունի իր մոդելը գրականությունը հրամցնելու։ Ես եթե հիմա արդեն ընթարանցնելով իմ արձագանքը եւ այն տպավորությունը, որ ունեմ Արամից, պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր դեմք այսօրվա մեր ժամանակակից արձակում, բոլորից տարբերվող, նաեւ իր տեքստի մատուցման ձևով բոլորից տարբերվող, իր ահավոր մեծ ինտելեկտով, եւ որ շատ կարեւոր է, այդ ինտելեկտը այսպես դեսուդեն չանող, կարդում ես գիրքը, ունենում ես համակարգված տպավորություն, եւ շատ կարեւոր է, սովորում ես Արամի հետ, Արամի տեքստերը կարդալուց ես ինքս որպես ընթերցող սկսել եմ այլ կերպ նայել շատ գրողների, այլ կերպ նայել շատ գրքերի, այլ կերպ նայել բազմաթիվ տարբեր միջավայրերի ու երևույթների, որոնց մասին Արամը համարցակ ու երբեմն նաև ինչ-որ առումով ցինիկորեն խոսում է իր տեքստերում։ Շատ հետաքրքիր է նաև Արամի ընտրած ժանրը, որով նա ներկայանում է, խոսում էինք նաև ընթացքում, գիտեք, երեք օր է, որ գրքի փառատոնը, եթե հավանեցիք գրքի փառատոնը, այո, այո, գրքի փառատոնի ընթացքում բարբերաբար զրուցել ենք տարբեր մարդկանց այդ Արամի մասին, եւ այնտեղ ինչ ժանրով է ստեղծագործում Արամը, էսեներ են, քո հետ են Արմեն, այո, Արմենի հետ ենք խոսում նաև, էսեներ են, թե պատմվածքներ են, ահա այդ ժանրային թվում է, թե առաջին հայացքից չկողմնորոշվածություն կա իր տեքստերում, բայց ուշադիր հայացքը հատկապես գրքի շրջանակում կտեսնի, որ դա այնքան էլ այնպես չէ, որովհետև եթե մոտեցումը դեսուդեն է, ապա գիրքը չէր կարող ունենալ այնպիսի կուռ կառուցվածք, ինչպիսին հիմա ունի։ Նրանք, ովքեր գոնե հիմա կբացեն գիրքը, կթերթեն, տեսնեն, որ շատ համակարգված, իսկապես կառուցված գիրք է, ոչ թե տեքստերը իրար վրա լցված եւ գիրք ստացած, այլ ունեն բաժիններ, որոնցից յուրաքանչյուրը ունի իր ասելիքը, բաժիններ, որոնցից յուրաքանչյուրը ունի իր թիրախը, բաժիններ, որոնցից յուրաքանչյուրը ունի նաեւ իր ժանրային կողմը։ Եկեք կերպարով եւ գրածով
Կկարվեմ հետը դիմա։ Իրա։ Ու ինստումա դա բոլորը գիտեն։ Հա, շնորհակալ եմ, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Իրոք դա, չգիտեմ, շատ կարևոր քայլ էր ինձ համար։ Ու երբ որ խոսում ենք հրատարակիչների մասին, միշտ բոլորը, կարճ ասած, շնորհակալ եմ Անտարեսից, որ հենց առաջին քայլը արեց, որը շատ մարդիկ չեն ուզում անեն կամ սպասում են, տեսնեն ով կանի նոր անում են, դրա համար շնորհակալ եմ արդեն։ Ենպես չէ, շնորհակալ եմ, որ նստել իրար գողում ենք, նտիրարել նայում ենք, չէ։ Մի երկու բան եմ ուզում անպայման շեշտել, քանի որ ինչ ենք այս ամեն ինչը կազմակերպել այդ երևանյան գրքի առաջին փառատոնի շրջանակում, որովհետև սա միջոցառումներից, սա ստորանվեստներից, սա նաև մեր կարծիքով և նաև նախաձեռնողների, իրականացնողների կարծիքով պետք է լինի տեղ, որտեղից կարելի ինչ-որ բաներ սովորել, տանել, դա կլինի գրքի տպագրություն, դա կլինի գրքի ներկայացում, դա կլինի նաև հեղինակների հետ աշխատելու սկզբում։ Մի գաղտնիք եմ ուզում բացահայտել, երեկելի վարպետության դասին խոսում էին գրող հրատարակիչ այդ հարաբերությունների ձևավորման շուրջ, Արամը այն բացառիկ հեղինակներից է, որ շատ արագ է ընկալել և կիրառել, թե ինչ կարևոր բան է գրող հրատարակիչ քաղաքակիրթ հարաբերությունը։ Ես իհարկե շատ բաներ չեմ պատմի, բայց ապագայում դուք դրա արդյունքները կտեսնեք, թե ինչքան նպաստ կբերի Արամը Անտարեսին և Անտարեսը Արամին։ Եվ այնուամենայնիվ վերադառնանք Երվանդ Վարդանյանին։ Երվանդ Վարդանյանը վերջին տարիների իմ բացահայտումներից է, մանավանդ որ իմացա մենք նույն գյուղից ենք, պաստորեն, թեպետ Երվանդի պապերը վաղուց են լքել մեր հայրենի հողը։ Երվանդը երիտասարդ պատմաբան է, բայց ինձ հանդիպած ամենամոլի և խելացի գրքասերներից մեկով, հասկանում է այն, ինչ ասում է, և կարողանում է նաև իր հասկացածը շատ լավ բացատրել, և նրանք, ովքեր կկարդան Արամ Ավետիսի գիրքը և կսիրեն, հավատացեք, որ ոչ պակաս կսիրեն նաև այն հրաշալի վերջաբանը, որ գրել է Երվանդ Վարդանյանը գրքի համար։ Հիմա բեմ հրավիրեմ Երվանդ Վարդանյանի ձեր ծափահարությունների ներքո։ Չէ, չէ, Երվանդը կկանգնի, հա, կարանստի էլ, բայց Երվանդին կխնդրեմ, որ լինի ավելի հագիրջ և մի փոքր ավելի մատչելի, քան իր վերջաբանը։ Ողջույն, իմ համար մի տեսակ դժվար է, որ իմ ընկերոջ մասին եմ խոսում, որովհետև մի հետ լեհ գրող Գանվրովիչ ասում էր միշտ, իրան հարցնում էին միշտ Շուլցի մասին, իրան ընկերներ էլի մեծ գրող, ասում էր, ես միշտ ներվայնանում էի, որ ինձ հարցնում էին Շուլցի գրականության մասին, որովհետև ես միշտ ուզում էի խոսալ իրան մասին, բայց ինձ միշտ հարցնում էին Շուլցի գրականության մասին, բայց Արամի դեպքում ու կարծում եմ, գրականությունն ու իր անձը այնքան է սերտաճած, իր գրականությունն ու իր անձը այնքան է սերտաճած, որ կարելի է խոսել եւ իր անձի մասին եւ իր գրականության մասին, բայց մենք խոսենք միևնույն դեպքում մի բանի մասին, որը կոչվում է Արամ Ավետիսի գրականություն, որովհետեւ ես վերջաբանում եմ նշել, որ իր գրականությունը շատ տարբերվում է բոլորից, որովհետեւ կան պատմության, գրականության պատմության մեջ կան այնպիսի դեմքեր, որ չեն, ոչ մի այդ կլասիֆիկացիայի չեն ենթարկվում, օրինակ Լոտրե Ամունը, այդ կարգի գրողները, որոնք իրանք չունենք հստակ ինչ-որ կաղապար, որոնց մեջ կարելի է իրանց տեղադրել։ Արամ Ավետիսը հենց այդ կերպարներից է, որ չունի ինչ-որ մի կաղապար, որ իր մեջ կարելի է իրանք տեղադրել։ Այսինքն, ես էլի նշել եմ վերջաբան, որ իր գրականությունը ոնց որ նվավում է աբերակների գեղեցկության, այսինքն եթե մարդը հնարավորություն ունի, այնպիսի մարդը, որ կարող է տեսնել աբերակներ ու աբերակների մեջ գեղեցկություն տեսնել, օրինակ Ռոմի աբերակները տեսնել ու գեղեցկություն տեսնել, այսինքն ինքը հնարավորություն ունի նաև Արամ Ավետիսի գրականությունը կարդալ ու դրա մեջ գեղեցկություն տեսնել ու ինտելեկտուալ փորձ դարձնել համար այդ։ Այո, ամենայն ժողովրդավարություն, իտեմ ուզում եմ ասել, որ Երվանդի մի խոսքի հոգով, որ ասում է գրականության մասին, անդի մասին, բայց իրականում խոսում ես մեկ բանի մասին, հետ որ շնվեցի հանգամանքների բերումով Երվանդի ու Արամի հետ, իրանք է մեկ մեկ կարոտ խոսում ես Երվանդի մասին, Արամի մասին, Արամի մասին, Երվանդի մասին, եվ ուզում Արամյանը օրինակ բերել, երկուսն էլ եղել են մի բարձր գրականության հաղորդման հյուրը,
ու այդ ընթացքում այնքան անուններ են տվել գրողների, որ ստիպած եսը մոնտաժ եմ եկել։ Որտեղ մեզ չգիտեն, էլի որ ավարտ դամս են անցել, այնպես որ գրողն են երկու լավ ինտելեկտուալների հետ ողջունում եմ ժողովրդին Ալեքսանդրին։ Ալեքսանդրին տվել, էլի դուք էլ ես դուք չեմ գրում, այլ դուք էլ ինքդ։ Մի խոսքով մանավանդ Գերմանիա հիմա զբաղվում են նաև դուք արծաթը ուսանկուս տարի տեսնեք նաև իր դիրքը եւ դες զուշացնում եմ եթե դուք գա Գերմանիա գրքի շնորհանդեսի քչերը նմանատիպ խոսք ես անգամ առամի կողմից այդքան ներդաշնակել յո եթե ճունեք ասենք կա մարդ որ ուզում է խոսել արտահայտել Արամի մասին չգիտեմ Արամի գրքի մասին եթե հիմա չէ ապա վստահ եմ որ ապագայում կլինեն մանավան որ Արամը բյուրոկրատ գրախանդում միշտ պատրաստ է զրուցել իր բոլոր ընթերցողների, իր գրքով հետաքրքրվողների հետ։ Եթե չէ, այսօր համանափակվենք ծրանով, որտեվ միևնույն ժամանակ տանք մեկնարկը Արամ Ավետիսի քույր կետադրություն գրքի եւ վաճառքի եւ հուսով եմ ընթերցման, որովհետեւ շատերին թվում է թե հրատարակիչները գալիս են այստեղ պարզապես գիրք վաճառելու, անկերտ ասեմ, ոչ, մեզ ուրախացնում է, որ վաճառված գիրքը անպայման գտնի իր ընթերցողին, այսինքն ընթերցվի, այնպես որ մեր վերջին կոչը ընթերցեք ընդհանրապես, բայց հատկապես այսօր Արամ Ավետիսի քույր կետադրությունը։ Շնորհակալություն։